Վարելիքի սեղության պատճառով խնդիրներ են առաջանում Ստեփանակերտի աղբահանության ոլորտում։ Եթե նախկինում Սանմակրում համայնքային կազմակերպությունն առանձնատներից աղբը հավաքում էր ամեն օր, ապա այժմ դրա հնարավորությունն ունի շաբաթը մեկ անգամ։ Սեփական սեկտորների հարցն առնումնա, որտեղ չեն կարողանում տեղադրել աղբարկղներ, հիմնականում մեքենան շրջումա ու հավաքում տներից աղբը։ Ու այսօր այդ վիճակի պատճառով շաբաթը մի անգամ եք սարքել, քան որ կարողանանք հասցնել։ Եղիշե Մանգասարյանը ցավով է փաստում, ադրբեջանական պաշարման շարունակվելու դեպքում ստիպված կլինեն կրկին վերանայել աղբահանության գրաֆիկը։ Բնակիչներից ահազանգեր նորեցոր շատանում են, բայց այլ տարբերակ չունեն։ Հիմնականում ժողովրդից կախվածանա, որ ներողամիտ լինեն, հասկանան վիճակը, ոնց է հնարավորության չափով մենք աշխատանքը կատարում ենք։ Եթե տա աստված սաղ կարգավորի նորից նույն հունի մեջ մտնենք, ամենօրյա մեր աշխատանքը ոնց կատարել կկատարենք։ Ամռան տապին քաղաքի սանիտարական վիճակը սրվում է, նշում է Սանմակրում համայնքային կազմակերպության տնօրենը։ Բնակիչ բաժանորդներից ակնկալում են համբերատարություն ու վստահեցնում, ունեցած սահմանափակ ռեսուրսներով փորձում են հնարավորինս շատ խնդիրներ լուծել։ Ոչինչ, ահազանգ է շատ են, բայց ժողովրդից մենք ներողություն ենք խնդրում, որ հասկանան այս իրավիճակը, ինչքանով կարողանում ենք հասցնում ենք, բայց խնդիրները կա և այս խնդիրները լինելու է։ Հունիսի 15-ից Ադրբեջանը Հակարիի կամրջի ապօրինի անցակետում կասեցրել է դեպի Արցախ բոլոր տեսակի, այդ թվում հումանիտար բեռնափոխադրումները։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։